Մայրաքաղաքի դպրոցների տնօրենները պետական հիմնով ազդարարեցին ուսումնական տարվան ընթառաջ օգոստոսյան ավանդական խորհրդակցության մեկնարկը։ Կրթության և գիտության նախարարի հրամանով դրանք հրավիրվում են ուսուցիչներին մեթոդական օգնություն կազմակերպելու դպրոցների խնդիրներին ծանոթանալու նպատակով։ Կոնկրետ Երևանում քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշեց, որ սոցիալապես անապահով ընտանիքներին օգնել են սեպտեմբերի 1-ը հնարավորինս անհոգ դիմավորելու։ Դրենական պիտույքներ, հագուստ, այն պայմանները, որը մյուս երեխաներին հավասար կարողանան այդ երեխաները դպրոց հաճախել։ Երևանում նորույթ է, որ այս տարվանից արդեն դպրոցների վերանորոգման համար միջոցներ են հատկացվում ոչ միայն պետ բյուջեից, այլ նաև համայնքային բյուջեից։ Սա քաղաքապետին հույս է տալիս, որ առաջիկա տարիներին դպրոցներում պայմաններին ավելի բարենպաստ կլինեն դասընթացների համար։ Որոշ մասը տոկոսային առումով շուրջ 40%-ը վերանորոգված են, բայց 60%-ում ունենք այդ հարմարավետության խնդիրը։ Բայց 3 տարի առաջ Հանրապետության նախագահի առաջարկով Երևան քաղաքի բոլոր դպրոցները ջեռուցվեցին։ Երևանից դուրս մարզերում դպրոցական խնդիրներն ավելի լուրջ մակարդակի են ընդհուպ 3000 մետր բարձրության վրա։ Նախորդ տարիների միտումները չեն շեղվում եւ այս տարի էլ Զանգեզուրի, Բարձրլեռնային մի շարք գյուղերի դպրոցներում առաջին դասարանցիներ չեն լինի, կամ 1430 դպրոցներից 800-ում աշակերտության թիվը չի գերազանցում 300-ը։ Նախարար Լևոն Մկրտչյանի խոսքով սա բարձրացնում է կրթության կազմակերպումը, մինչդեռ այդ երեխաները դրա համար մեղավոր չեն։ Այդպես մեխանիկական լուծում չի լինում։ Այսինքն, եթե մենք դպրոցը փակենք, կենտրոնացնենք, բոլորին ավտոբուսներով տեղափոխենք, ճանապարհներ չկան, ասենք ձմեռ այդտեղ 2-3 մետր ձյուն է լինում, այսինքն դա չենք լուծում։ Ուրեմն մենք պարտավոր ենք նոր մեթոդիկաներ ունենալ եւ հիմա փորձում ենք համաշխարհային փորձը նայել։ Նախարար Լևոն Մկրտչյանը նման խորհրդակցություններ արդեն անցկացրել է բոլոր մարզերում եւ ամբողջացրել է դպրոցների ու կրթության հետ կապված պատկերն ու խնդիրների ցանկը։ Երևի մենք պետք է ֆինանսավորման մոդելը մի քիչ թարմացնենք այն իմաստով, որ հնարավոր չի Հայաստանի Հանրապետությունում մեկ բանաձևով բոլոր դպրոցների ֆինանսավորման խնդիրները կարգավորել։ Շատ մեծ պրոբլեմ է փոքր կոմպլեկտացիա ունեցող դպրոցների հարցը։ Ուսումնական տարվա նորամուծություններից մեկն այն է, որ հիմնական դպրոցում դարձյալ բանավոր քննություն կհանձնվի։ Փոխադրություն, շարադրություն կգրեն դա նախարարի կարծիքով կզարգացնի աշակերտների բանավոր խոսքն ու տրամաբանությունը, կուսուցանվի ազգային երկու պար։ Մենք համարյա պատրաստ ենք եւ այս տարվա ընթացքում հույս ունեմ կընդունենք ազգային կրթակարգը։ Ազգային կրթակարգ, որտեղ յուրաքանչյուր առարկան կունենա իր հիմնավորվածությունը արդեն մեր երկրի առջև կանգնած մարտահրավերների տեսակետից։ Արդեն օրվա երկրորդ կեսին կրթության և գիտության նախարարին սպասում էին ավագ դպրոցների ղեկավարները։ Այս հատվածում կրճատվել է քննությունների քանակը։ Դա մի կողմից տնօրենների համար հարցեր է առաջացրել, մյուս կողմից ողջունում են։ Կա և դրական, և բացասական, որովհետև երեխան կարող է ավարտել առաջ կիսամյակում, երկրորդ կիսամյակում իր քննությունները հասնել, երկրորդ կիսամյակում չգալ։ Ինչ որ բաներ պետք է հաստատվեցին։ Քննությունը դա միշտ կապված է տարբեր այլ գործոնների հետ, քննության արդյունքը։ Ես կուզեի, որ ուսման բովանդակությունը, ծրագրերը վերանայվեին եւ այն մանկավարժները, որոնք պիտի դասավանդեն։ Խորհրդակցության հիմնական կետերից մեկն այն էր, որ ավագ դպրոցում երեխան պետք է կողմնորոշվի մասնագիտության հարցում, խորացնի գիտելիքները եւ ապահովի ավելի բարձր կրթություն ստանալու դեպի բուհ անցումը։ Նախարար Մկրտչյանն ավագ դպրոցի տնօրեններին նաեւ ասաց, որ լավ կրթություն պիտի ապահովվի Հանրապետության բոլոր 1430 դպրոցներում, հեռավոր մարզերի 30 հոգանոց, թե մայրաքաղաքի մի քանի հազարանոց դպրոցում։ Արմինե Ուդումյան, Ռոմիկ Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։